Տշնամութիրախում դարcial խաղակ բնակչությունն է։ Ժամը 5:50-ի սահմաններում Մարտոնու շրջանի Կարմիր շուկայ եւ թաղավարտ համայնքների հարեւանությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերից կրակահերթեր են արձակել դիտարկվող բնակելի տների ուղությամբ։ Կոտրվել է նաեւ Կարմիր շուկայի բնակչի տան պատուհանը։ 5:50 արդեն սկսել են երাতալը։ Դրան այդ ես միչև հելատեղից ակուշկավը իհեցեց, այս մինակուշկին ցակալանի մտալ ռազմոցի տակ։ Կարմիշ Շուկայում քրակոցների սպասում են օրվա ցանկացած ժամի։ Արդեն բարերական բնույթակրում՝ արաբոտ, իդիկոն, տարբերություն չկա, օրվա ցանկացած ժամի կարող են գրակել։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը հիշեցնում է. Խաղաղ բնակավայրերի մերձակայքում տեղակայված ադրբեջանական զինված հենակետերն իրական վտանգ են արցախցիների կյանքի իրավունքի համար։ Նպատակն Նա այն է, որ արցախի տարածքում ողակի անհնարին դառնեն խաղաղ բնակչության համար սովորական կյանքը եւ ստիպեն վախի ու հոգտարություն մտնոլոր ձևավորեն ստիպեն արցախի բնակության ու ողակի լքել արցախի տարածքը մենք շարունակում ենք այս բոլոր միջադեպերի մասին իրազեկել օկտագորելով նաեւ հայաստանի հանրապետության մեր գործընկեր կառույցի խոհակներն ու միջոցները եւ հնարավորինս բարձրացնել իրազեկվածությունը այսօր արցախում ծiroղ իրավիճակի մասին եւ ադրբեջանի կողմից բարբերաբար կրկնվող հանցավոր գործողությունների մասին Հատկապես Կարմին Շուկայի եւ Հարեւան Թաղավարթի ուղությամբ ճշնամին հաճախ է գրանցում ավելի վաղ եւս արձանագրվել է բնակելի տները տրանսպորտային միջոցները թիրախավորելու դեպքեր։ Արթուր Հակոբյան, էպիկենտրոն Արցախ։